Որը սրան ոստիկանությունը կանչեք։ Այս ձեզի կանչեք ոստիկանությունը, որտեղ ոստիկանությունը բախի էլի այդ նկարը։ Նման իրավիճակները Պուշկին 60 շենքի մոտ հաճախակի են։ Այստեղ է տեղակայված Beatles գիշերային փաբը, որի այցելուներին սթափեցնելու համար ոստիկանությունը հազանգելու գործընթացը շենքի բնակիչների համար արդեն մշտական զբաղմունք է դարձել։ Նախորդ շաբաթ մարտի 5-ի լույս 6-ի գիշերը, սակայն այստեղ ծավալված ապա շենքի բակ տեղափոխված ծեսկրտուքը ողբերգական ավարտ է ունեցել։ Երեք երեխաների հայր 48-ամյա Յուրի Մինասյանը նախորդին մահացել է ստացված վնասվածքներից։ Սպանված տղամարդու հարազատները պատմում են, որ վերջինը կռվի մասնակից չի եղել, պարզապես փորձել է հանդարտեցնել և բաժանել կռվողներին։ Յուրի Մինասյանն ինքն է հազանգել ոստիկանություն, ասել, որ արնակամ է լինում։ Հիվանդանոց է տեղափոխվել անգիտակից վիճակում, շուրջ 10 օրից մարտի 14-ին մահացել է։ Յուրի Մինասյանն այդ օրը եղել է Պուշկին 60 հասցեում գտնվող Beatles ակումբում։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ նա ակումբում է եղել ընկերների հետ, տարաձայնություններ են ունեցել այնտեղ գտնվող մեկ այլ անձի հետ։ Դուրս են եկել պարզաբանումների, որի ընթացքում առաջացած ծեսկրտուքի ընթացքում տվյալ անձը ըստ առկա տվյալների ձեռքերով ծանր հարվածների հասցրել Յուրի Մինասյանի դեմքի հատվածին, որի հետևանքով գանգոստրի լուրջ վնասվածքներ է ստացել և ծայրահեղ ծանր վիճակով տեղափոխվել հիվանդանոց։ Factor TV-ի հետ զրույցում հարակից շենքերի բնակիչները որոշ մանրամասներ ներկայացրին։ Գիշերը ըստի մոտ նանա արուն մարուն է եղել։ Դից հնացածը չգիտենք։ Որտե՞ղ է։ Այդ մի քանի օր առաջ են ենք հայրը տենում եք, այ դրանով են խփել գլխին։ Ասում են, ես չեմ տեսել։ Լա, ինչ որ ձայներ չեք լսել։ Չէ, չէ, ես այն կողմն եմ ապրում, մենք էստե չունենք լուսման էլի լուսամուտ։ Էդի ժամը 2-ին է եղել, ոնց որ իրանք առավոտն են եկել, առավոտն են կիմացի այդ քննիչներ են եկել, միլիցիա երեկի ինչ իրար։ Տեղ ծաղանում են։ Որ մասում էր այդ արդյունքը։ Ստեր, չէ։ Հա, հլա, հոսա։ Beatles ակումբի տնօրենը Ռուբեն Ալանակյանը, որը չցանկացավ կադրում երևալ, ասաց. «Իրենք միջադեպի մասին չեն իմացել, ձայներ էլ չեն լսել։ Յուրին եւ մյուսները ակումբից դուրս են եկել առանց վիճաբանելու»։ Ակումբի տնօրենի մեզ տրամադրած տեսագրությունում երևում է, թե ինչպես են ծեսկրտուքի ենթադրյալ մասնակիցները դուրս գալիս փաբից։ Դուրս են եկել, այն տպավորությունը գնում են։ Այն տպավորությունը նրանք գնում են։ Հետո գնացել են փաստացի, մեջ մոտ էլ կամերան ցույց չի տալ, այնքան բարձրացել են ենթադրաբան, դրանից հետո մտնել են դալան։ Ու այդտեղ տեղանից է մոտ միջադեպին բան, որ ասեմ, իրա քաշքչել են, խփել են, չի եղել ընդհանրապես։ Եթե իմ այն կամերան, որ ես տեսնում եմ, այդ երիտը նկարագրեմ, էլի է գալիս այդ երիտասարդը, ինչ որ միասեղանի մոտ։ Խոսում են, բարևում են իրար, բարևում են 3 րոպե, 4 րոպե մոտավորապես։ Դրանից հետո այդ տղանից ոքը գնում է հաշիվը փակում, հա։ Դուրս է գալիս ու բոլորով դուրս են գալիս։ Beatles ակումբի տնօրենը նշեց, որ իրենք ունեն անվտանգության 3 աշխատակիցներ, որոնք այդ օրը ոչինչ չեն տեսել։ Բացի այդ անվտանգության կազմակերպությունից մենք ունենք նաև մեր այսպես ասած մուտքի կողքը, մեր ոնց որ թաղի ներկայացուցիչը, որը մի քիչ մուտքն է վերահսկում, եւ օրինակ հանցագործ ուժան արտաքինով մարդկանց, որոնք կարող են կոնֆլիկտի պատճառ դառնալ, իրենց փորձը չթողնել։ Ծեսկրտուքի հաջորդ օրը մարտի 6-ին դեպքի վայրում կատարված զննության վերցվել է առնանման հետք։ Վերմանը ենթարկվել միջադեպի մասնակիցներից մեկը, հարցակնվել են ականատեսներ, նշանակվել է դատաբժշկական փորձակնություն։ Առարևույթ հանցագործությունը կատարած անձի նկատմամբ հարուցվել է հանրային քրեական հետապնդում։ Հետագայում, երբ հայտնի է դարձել, որ Յուրի Ավետիտի Մինասյանը հիվանդանոցում մահացել է, նրան նոր մեղադրանք է ստացվել ներկայացվել, այսինքն նոր քրեական հետապնդում է նրա նկատմամբ հարուցվել, և անձնարությունը տրվել ոստիկանությանը գտնել նրան և ներկայացնել վարույթ իրականացնող մարմնին։ Ոստիկանությունից Factor TV-ին հայտնեցին, որ ենթադրյալ սպանություն կատարած անձին Հարություն Մկրտչյանին դեռ չեն հայտնաբերել։ Քնչական կոմիտեն նաև միջնորդություն է ներկայացրել դատարան մեղադրյալի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու վերաբերյալ։ Յուրի Մինասյանը տնտեսագետ էր, մարքետոլոգ, նրան ճանաչողներն ասում են, որ նա հավասարակշռված էր, կռվարար չէր, նրանից երբեք վատ արարք չեն տեսել։ Հարազատներն այս փուլում հրաժարվում են խոսել։ Չնայած շենքի բնակիչների պարբերական դժգոհություններին Beatles ակումբն ընդլայնում է տարածքը, հիմա վերանորոգման փուլում է։ Այս հատվածում տեղադրված տեսախցիկները սեփականատերերից մեկն ասաց, միացված չեն։
Beatles-ի տնօրենն ընդունում է, որ ակումբի այցելուները հաճախ աղմուկում են։ Նշում է, պատճառն այն է, որ սննդի օբյեկտներում ծխելու արգելքից հետո այցելուները ստիպված դուրս են գալիս փողոցում ծխելու, զրուցում են, որն էլ վերաճում է աղմուկի։ Նրա խոսքով ոստիկանությունը պիտի ուշ ժամերին զգողություն իրականացնի, հատկապես այն տարածքներում, որտեղ ակումբներ են գործում։ Ասում է, անգամ իրենք են այդ խնդրանքով դիմել Պարեկային ծառայություն, բայց ապարդյուն։